Բարև ձեզ։ Քուրս հին վախտերս լիներ կասեի ամենայն հարգանքս եմ տածում քո անձի նկատմամբ։ Քո հետ ես էլ կխոսամ, բայց ինչ-որ մեկը կարա ինձ բացատրիս թե ինչա կատարվում։ Դավիթ, այդ գիրքա ձեռիդ այդ տղա։ Հին վախտերս կասեի այդ տղա արտահայտությունը փոքր ինչ գցում է Իսրայելցից։ Դավիթ, ասել եմ չեք կարճ կապի։ Հա, պապի գիրքա։ Ժողովուրդ, այս տեսել եք։ Այս ամեն ինչը հորինել եմ ես։ Ու շատ ծանր նստեց ընտանիքիս վրա։ Ոչ կինս, ոչ երեխեքս, ոչ բարեկամներս։ Ոչ էլ ընկերները չեն իմացել այս ամեն ինչի մասին։ Չնայած ինչ ընկերներ, այս ամեն ինչից պարզվեց, որ ես ընկեր չեմ էլ ունեցել։ Լավ չեմ ուզում մանրամասն ասել։ Ուզում տեղյակ լինեք, որ միշտ ես եմ ղեկավարի ընկերությունը։ Կանգնած եմ գլխավերևում։ Ու հսկական կարողություններ եմ ունեցել։ Ու իրականում ոչ մի բան չի փոխվել։ Ուզում եմ վերջնամ այս խաղին։ Ու լավ խորհուրդ եմ ուզում տալ բոլորիդ։ Լավ նայեք ձեր կողքերը։ Նայեք ու մետ եք շփվում, որ ամենանեղ պայն ձեզ մենակ չթողեն։ Ընկեր ընտրելուց պետք չի նայես փողին, Գիրքին կամ պաշտոնին։ Լավ ընկեր ընտրեք, որ ամենանեղ պայն ձեր կողքը մնան։ անջատեք այսքանը։ Տեսար օպար, տեսար որ ասում էի աբոն փողերը չի կորցրել, ինձ ոչ մեկ չէր հավատում։ Էսա բաներ։ Ինչ էր խոսում։ Այս սենց ոնց։ Ժողովուրդ մարդը պարզ բացատրում է։ Եթե չեք հասկացել, կարող եմ մի անգամ էլ ես բացատրեմ։ Չէ, ավելի լավ է ես բացատրեմ։ Ոնց, պապի։ Դու այսքան ժամանակ իմացել ես ու մեզ չես ասե։ Չէ, ես էլ եմ երեք իմացել։ Երեխեք ջան, ձեր հերը ձեզ խաբել է։ Ինքը իր ունեցվածքը չի կորցրել։ Ձեր տունը, ձեր մեքենաները, ձեր անձնական հաշիվները, ձեր իրերը, բոլորը ձերն են։ Ժողովուրդ, ես ինչ խառնա ձեր ընտանիքը։ Կյանքս այդ կապ չունի, ես քեզ շատ եմ սիրում։ Այդ խառը լինելու հետ կապված ես համաձայն եմ։ Հիմա ուշադիր ինձ լսեք բոլորդ։ Ոչ մի ենթադրություն կամ եզրակացություն չեք անում, մինչև պապան տուն չգա։ Հասկացաք ինձ։